Այս պահին որոնք պետք է լինեին օբյեկտիվորեն Հայաստանի Հանրապետության իշխանությունների քայլերը։ Այսօր իրենց հողում ապրող 100 հազարից ավելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ հարցակման տակ են։ Հարցակման տակ են բռնապետական, բանդիտական ռեժիմի կողմից, Իլհամ Ալիևի մարդասպան ռեժիմի կողմից, ցեղասպան ռեժիմի կողմից հարցակման տակ են։ Այն մարդիկ, ովքեր այսօր զավթել են Հայաստանի Հանրապետությունում իշխանության ղեկը, փախած են, չկան, դասալքել են իրանք։ Իրանք թողել են 100 հազարից ավելի քաղաքացի, կանայք, երեխաներ, ծերեր, թողել են բախտի քմահաճույքին ու թռել են, իրանց հետաքրքրում է մենակ իրանց անձնական իշխանությունը։ Հիմա ստեղ հավաքված են մարդիկ, պահանջում են, ասում են ուր եք։ Հովհաննեսյան, պաշտպանության նախարարությունը պարբերաբար հայտարարություններով է հանդես գալի, կարծեք տպավորությունը, որ Հայաստանի իշխանությունների գործն է շարունակում ձեռքերը հրապարակային լվանալ Արցախից։ Կներեք, պաշտպանության նախարարություն կոչվածը այս պահին անբարոյականությամբ զբաղված, տպավորություն է ստեղծում, հայտարարություններ են տալի, թե Հայաստանի սահմաններում ամեն ինչ հանգիստ է։ Հենց հիմա Ստեփանակերտը հրետակոծվում է, հենց հիմա հարձակում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա։ Նաև դրսից հնչող արձագանքներին կուզեի անդրադառնալ։ Չեմ տեղյակ, չեմ լսել, ճիշտ ասած հենց լուրը ստացա, եկել եմ այստեղ Հանրապետության հրապարակ, թե ով ինչ ընդեղ հայտարելա դրսում չգիտեմ, բայց փաստա, որ այսօր Հայաստանի իշխանություններ կոչվածը Նիկոլ Փաշինյանը իր այդ հանցախմբի հետ միասին այսօր թռած է, բարի բունի իմաստով թռած է, դասալիք են։ Ինչ պիտի արվի, առաջին քայլը, առաջին անելիքը այս պարագայում, եթե առաջին անելիքը օրինակ Արցախը ճանաչելը, Արցախի անկախությունը ճանաչելը, օրինակ մոբիլիզացիա հայտարարելը, ի վերջո այսօր կան ռուս խաղաղապահներ այնտեղ, իրանց թվականակը բավարար չի դիմադրելու համար, բայց Մոսկվային դա տալիս է լծակ, որպեսզի Մոսկվան իր ամբողջ քաղաքական ճնշումը իրագործի Բաքվի վրա։ Դե թո ինքնաթիռ նստի, թռնի Մոսկվա ու խոսի, պահանջի, չգիտեմ։ Հիմա առավոտից իրիգուն, այս իրավիճակը 10 վայրկյան առաջ չսկսեց, փոխանակ զբաղվեն իրանց իսկ այդ ապուշ իրանց ոտներին գցած ընտրություններով, պետքա զբաղվեն Հայաստանի 100 հազար քաղաքացիներով, 100 հազարից ավելի քաղաքացի կա այնտեղ։ Լռությունը չկա, ուր է իշխանությունը, կորել է պետությունը, ուր է իշխանությունը։ Չեմ լսել։